E dar çıkan deji var, el kıtlı ile. Am başarınır. Darma etner. Vreja amenin çaresi vore dağ çıkan gıtlı, vram. Du lısılsın inç asıç. Ասկացար մեզ ինչ ասպասվում, ասկացար թե չէ ասկացար. Ասկացա վրամ, հանգստացի. Որ ասկացար մինչև առավոտ է տաղջկան բեշ. Հաբայց վրամ, Սոս բաբկեն իչին ամեն ինչ պատմել են. Մինչև առավոտ է տաղջիկը մոտս լինի. Գոյդ եմ խոսում. Ուսախ շշտերը չես պայլու, Գասպար, մեկ այս խմելու, մո ենքան եմ խմելու, որ ինձ կորցնեն։ Հա, խմի, խմի թողողը տանջատվի, լսի մի այմնունը հետ է լույսը բացվավ, դու առավոտ էլի էտ աղջկան ես հիշելու, ասկացար, խմելու եմ, խմի Իրան լավ չէր զգում, տունա գնացել էր։ Ես տեսա, որ այն տղան էլ իրանց տուն գնաց։ Հետո? Ինչ հետո? Ուզում եմ մի պատճառ բռնել, որ հետևից գնամ, բայց… Ինչ բայց? Բայց Մոնիկան ինձ հանգիստ չի տալիս, անընդհատ ինչ-որ բաներ է պահանջում։ Բամյուսներն ուրեն, բոլորին կանչել ես։ Հա։ Նունե, Սուրեն։ Ինչ լավ այկ արվրամ, պատրաստում ենք ճաշել։ Ճաշեք։ Բայց դու սոված չես վրամում, հարիսա ենք ուտելու։ Գնակեր էտ հարիսըտ։ Վրամ։ Ինչ-որ բանա պատահել։ Ասեցի գնա։ Նունե, Սուրեն։ Էլի ես եմ մեղավոր, Մոնիկա։ Մենք լուրջ պրոբլեմի առաջ ենք կանգնած։ Ադուսները բաբկենի չին համոզել են, որ ես եմ կեղծել արգովաճարքի պայմանագիրը։ Հիմա, եթե մի գիշերվա մեզ չկարողանանք իմ անմեղությունը ապացուցել, ես ստիպված կլինեմ հեռանալ Հայաստանից։ Ընդ միշտ։ Ինչ։ Ասկացակ, այսօր տանից ոչ ոք դուրս չի գա, դռները փակ կպահեք, ոչ մեկի առաջ դուռը չբացեք։ Հրաչ ճիշտ է ասում։ Գնա մանա, գնա ամուսնուտ մոտ։ Գնա մինչ անեմ էլ։ Գնա կողքին եղի, իս գնա։ Բա ո՞նց են ապացուցել։ Չգիտեմ։ Վրամ Շահամյանը ինձ է հանձնում իր բաժնեմասը ու դուրս է գալիս բիզնես լիգիոնից։ Ես էլ իմ հերթին այդ 20%-ից 10%-ը հանձնում եմ ադունցներին։ Մյուս 10%-ը կբաժանենք
բաժնե դրելի մեջ։ Սոս բապկենիչ, ուծե վրամի բաժնե մասը վաճարքի անենք, կարող է մեզնից որևէ մեկ ուզում է այդ 20%-ը գնել։ Չէ, խաժակ, ես չեմ ուզում մեր բաժնե դրելից մեկի բաժինը մեծանա, մյուսինը պակասի, դրա համար հավասար կբաժանենք։ Բայց եթե ուզում եք, որ արդար լինի, ինչու եք ադունցներին 10% տալիս։ Եկեք ամբողջ 20%-ն մեր մեջ բաժանենք։ Ադունցները դժվաց կողմ են, ես դա անում եմ որպես հատուցում։ Եթե իհարկե իշխանի կողմստա, կարելի ինչ-որ բանով փոխադուցել։ Դա արդար չի։ Վերջ, չենք քննարկում։ Ես դա ուղղակի ձեզ տեղյակ պահելու համար ասացի։ Ուրեմն, ես այսօր որոշել էի նվարդադունցի հարցը դնել քննարկման, բայց կարծում եմ դրա անհրաժեշտությունը չկա, որովհետև նա ապացուցեց, որ ինքը արժանի ղեկավար է։ Մի խոսքով, նվարդը մնում է իր պաշտոնին։ Վերջ, համարենք ժողովը ավարտված։ Կներեք, ես ուզում եմ ձեզ մի բան ասել։